Ողջունում եմ բոլորիդ, մի առիթով Հիսուս Քրիստոսը ասել է. ոչինչ չկա մարդից դուրս նրա մեջ մտնող, որ կարողանա պղծել նրան։ Այսօր հնարավոր է ինչ-որ մարդիկ իրենց արբեցողությունը, իրենց ամենակերությունը, իրենց թմրամոլությունն ու շնությունը արդարացնեն այս խոսքերով, որովհետև ասում է դրսից մտնողը չի պղծում մարդուն։ Այս խոսքերի վրա Հիսուս Քրիստոսի աշակերտները ասեցին, ինչ է նշանակում այս առակը, այսինքն այս այլաբանությունը, այս գաղափարն ու առածը ինչ է նշանակում։ Եթե այսօր ձեզ հետաքրքիր է, թե իրականում ինչ է նշանակում այս ասացվածքը եւ ինչու Հիսուս Քրիստոսը բերեց այս դեպքի հետ կապված, եկեք ուսումնասիրենք։ Դեպքը գրված է Մատթեոս 15-ում եւ Մարկոս 7-ում։ Սկսենք առաջին համարից։ Եվ ժողովեցան նրա մոտ փարիսեցիները եւ դպիրներից ոմանք, որ Երուսաղեմից եկել էին։ Ընդհանրապես Երուսաղեմը կենտրոնն է ավանդության, եթե հիշում եք մի անգամ Պետրոսը սեղանի մոտ նստած, երբ որ Հակոբոսի մոտից Երուսաղեմից եկել էին, նա էլ չէր ուզում հեթանոս քրիստոնյաների հետ շփվել, որտեվ կար այդպիսի օրենք, որ հեթանոսների հետ չի կարելի հաց ուտել, որտեվ հաց ուտելը դա սուրբ արարք է։ Եվ երբ որ տեսան, որ նրա աշակերտներից մի քանիսը խառնակ ձեռքով, այսինքն առանց լվանալու հաց են ուտում, բամբասեցին։ Ինչ է խառնակ ձեռքերը։ Հին հայկական այս բառը միշտ Աստվածաշնչերում հանդիպում էր այս համարում Մարկոս 6:33-ում, որտեղ ասում է մարդիկ եկան եւ խառնվեցին, հավաքվեցին Հիսուս Քրիստոսի գլխավերևում։ Սա միշտ հայերեն թարգմանությունում գրած էր խռնյալ ամբոխ, խառնակ ժողովուրդ եւ այլն։ Այսինքն մարդիկ խառնվեցին, իրար գլուխ հավաքվեցին Հիսուսի վրա։ Եվ Հիսուս Քրիստոսը վերցրեց 5 ձուկը եւ 2 հացը, օրհնեց եւ կերակրեց այդ մարդկանց։ Այդ օրհնյալ ուտելիքով կերակրեց։ Դրանից հետո Հիսուս Քրիստոսը գալիս է եւ ասում են. քո աշակերտները խառնակ ձեռքով են ուտում։ Ինչ է խառնակ բառը հունարենում, ինչպես գրված է Աստվածաշնչում։ Ամեն տեղ հանդիպում է որպես պիղծ, օրինակ Եբրայեցիս, երբ որ մենք կարդում ենք Եբրայեցիս 10-րդ գլխից, մենք հանդիպում ենք հետևյալ խոսքերին. Էլ որքան ավելի կարծում եք սաստիկ պատժի կարժանանա նա, որ Աստծո որդու ոտքի տակ կոխեց եւ ուխտի արյունը պիղծ համարեց, որով նա սրբեցավ։ Այսինքն Հիսուս Քրիստոսի սուրբ արյունը այդ մարդը համարեց պիղծ։ Աստվածաշնչում այդ խառնակ բառը կամ գրած է խառնակ, որը մնացել է հնից, կամ պարզապես պիղծ, որը նույն կոնտեքստում դեռ մենք կկարդանք։ Այսինքն, եթե որովհետև փարիսեցիները եւ բոլոր հրեաները, թե որ մի լավ չլվանան ձեռքերը, չեն ուտում, որովհետև պահում են ծերերի ավանդությունը։ Այսինքն, սա ծերերի ավանդություն էր։ Այսպիսի բան երբեք Աստված չէր ասել, դա հնից եկած ծերերի ավանդությունն է։ Ծեր բառը դա կամ ծերունի, կամ ծեր բառը նշանակում է երեց, այսինքն երեցները, առաջնորդները հոգևոր, այսպես էին սովորեցնում ժողովրդին։ Եվ դա հենց այդ փարիսեցիները եւ դպիրներն էին։ Եվ ասում են, եթե մի լավ չլվանան, հատուկ ծես կար լվանալու, ինչի համար։ Այդ ծեսը մնացել է մինչև հիմա Հայաստանում, երբ որ գերեզմանոցներից ետ են վերադառնում, որտեղ գերեզմանոցներում կան դևեր, հոգիներ եւ այլն, եւ դրա համար, երբ որ գալիս են հաց ուտելու, պարտադիր այդ ծիսական լվացմունքը պիտի անեն, եւ դա կապ չունի կեղտի, կապ չունի դա որևէ բակտերիայի հետ։ Որովհետև Հիսուս Քրիստոսը երբեք չէր սովորացնում իր աշակերտներին, որպեսզի կեղտոտ եւ փնթի լինեն։ Դրա համար մեկը միշտ մենք պետք է հասկանանք, որ սա ծիսակարգ է, սա հատուկ ձեռքերի լվացումներ են։ Եվ հրապարակներից գալիս կամ շուկաներից գալիս, դա էս որ թարգմանությունով են կարդում, եթե չլվացվեն, չեն ուտում։ Եվ ուրիշ շատ բաներ կան, որ ընդունեցին պահել։ Սա պարզապես ընդունեցին մարդկային օրենքներ պահելու, որովհետև հրապարակներում կամ շուկաներում այնտեղ առևտուր էին անում հեթանոսները, հնարավոր է այդ մարդկանց մեջ լինեն անմաքուր մարդիկ, որոնցից դևերը դուրս գան եւ հետո նստեն նրանց ձեռքերի վրա եւ նրանք ուտելիս այդպես մտնեն նրանց մեջ։ Իդեպ հրեական գրքերում հենց այդպես էլ ասում է, դրա համար երկար թևքերով էին, որպիսի հանկարծ տարբեր տեղեր հաճախելիս դևերը չնստեն նրանց ձեռքերի վրա եւ որպիսի չդիվահարվեն նրանք։ Շուտով կտեսնենք, որ ինչի մասին է այս խոսքերը։ Եվ շատ ուրիշ բաներ են, որ ընդունեցին պահել բաժակների, անոթների, պղնձի ամանների լվանալը եւ մահիճների լվացումները։ Այսինքն մահիճները դրանք այն շորերն են, որոնք փռում են գետնին, որպեսզի հաց ուտելիս աթոռներ չկային։
Այդ դրանք էլ էին լվանում, որովհետև հանկարծ ուտելիս մարդու մեջ ոչինչ չգնա եւ չպղծի այդ մարդուն։ Հետո փարիսեցիները եւ դպիրները հարցրեցին նրան. Ինչու քո աշակերտները, որ արդեն բամբասում են, իսկ հիմա արդեն բարձրաձայն Քրիստոսին ասում են, ծերերի ավանդության համեմատ չեն գնում, այլ անլվա ձեռքերով հաց են ուտում։ Ինչի համար են պղծում այս սուրբ հացը, որ դրված է սեղանին։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Իդեպ հիշում եք Հիսուս Քրիստոսին միշտ նախատում են, երբ որ նա մեղավոր մարդկանց եւ հիվանդ մարդկանց հետ հաց էր ուտում, որովհետեւ ասում են դու կպղծվես, դևերը նրանցից դուրս կգան եւ կմտնեն քո մեջ։ Թե Եսայան լավ մարգարեացավ ձեզ կեղծավորներիդ վրա, ինչպես գրված է. այս ժողովուրդը շրթունքով է պատվում ինձ, իսկ նրանց սրտերը ինձանից հեռացված ջոկված են։ Այսինքն իրականում դուք չեք պահում Աստծո օրենքը, այլ միայն ձեր խոսքով եք ասում Աստծո օրենք, Աստծո խոսքեր, Աստվածաշունչ եւ մենք հոգեվոր ենք։ Զուր տեղն եք պաշտում ինձ, սովորեցնելով այնպիսի վարդապետություններ, որ մարդկանց պատվերներ են։ Հետևաբար, ծերերից եկած կամ հոգևոր առաջնորդները երեցներից եկած ամեն խոսքերը, եթե մենք ընդունում ենք դա ավելի բարձր, քան Աստվածաշունչը, զուր է մեր պաշտամունքը, զուր ենք մենք կոչում հոգևոր, որովհետև Աստծո պատվիրանքը թողած պահում են մարդկանց ավանդությունները։ Այսօր մարդիկ թողում են Աստծո պատվիրանները, որ գրված է Աստվածաշնչում, եւ պահում են մարդկային հոգևոր առաջնորդների ավանդությունները, եկեղեցական կարգադրությունները։ Ամեն եկեղեցի ունի իր կարգադրությունը, իր ավանդությունները, անոթների, ամանների, լվացմունքների եւ սրանց նման շատ ուրիշ բաներ։ Եվ նրանց ասեց. լավ եք անարգում Աստծո պատվիրանները։ Էս ո՞նց եք կարողանում անարգել Աստծո պատվիրանները։ Իդեպ հիմա քրիստոնեական աշխարհը այնպես չէ, որ չի անարգում եւ ընդունում է Աստծո բոլոր պատվիրանները, որ ձեր ավանդությունները պինդ պահեք, ձերն է դա։ Դա ձեր սեփականն է, դա աստվածայինը չէ։ Դա ձեզ հարմար է դրանք պահել, որովհետև փառք եք կարողանում գտնել մարդկանց առաջին, որովհետև Մովսեսն ասեց. պատվիր քո հորը եւ քո մորը, եւ նա որ հորից կամ մորից չարախոսություն անե, թող մահով մեռնի։ Այստեղ Հիսուս Քրիստոսը մեջ է բերում երկու արտահայտություն։ Մեկը Աստծո 10 պատվիրաններից, 5-րդ պատվիրանը, որ պատվիր քո հորը եւ մորը, եւ նա որ չարախոսում է, մահով պիտի մեռնի, դա էլ Ղևտացիս 20:9-ում է։ Իդեպ Պողոս առաքյալը Եփեսացիներում խոսում է 5-րդ պատվիրանի մասին, որ պիտի պահենք, եւ այս պատվիրանի մասին, որ պետք է մեր ծնողներին պահենք, առաջի Տիմոթեոս 5:4-5։ Բայց դուք ասում եք, եթե մարդս հորը կամ մորը ասե կուրբան է, այսինքն պատարակ է, այն որ ինձանից պետք է շահվես, ազատ է լինում։ Այսինքն այս մարդիկ հասկանալով, որ նրանց փող է պետք, հորինեցին մի նոր ուսմունք, ըստ որի մարդիկ գալիս են ասում են ղուրբան լինի, այսինքն այն տարիների ուտելիքը, պահվելիքը, գումարը, ինչ որ ես պիտի ծախսեմ իմ հորն ու մոր վրա, նրանց ծերության տարիներին, այդքան գումար, օրինակ $10,000 կամ չգիտեմ, քանի հազար դոլար, ծնողների պահելու փողը, նրանք պարզապես տալիս էին տաճարին, այն որ պիտի իր ծնողները շահվեին այդ փողից, օգտվեին այդ փողից, եւ այլևս թույլ չեք տալիս նրան, որ մի բան անի իր հորը կամ իր մորը։ Այսինքն Մովսեսի, այսպես ասած, օրենքում եւ Աստծո 10 պատվիրաններում գրված խոսքեր Հիսուս Քրիստոսը մեջ է բերվում, ասում դուք ոչ մեկը չեք պահում։ Ես պահում եմ, դուք չեք պահում։ Դուք անգամ են պատվիրանները, որ կան Աստվածաշնչում, հորն ու մոր պահելու հետ կապված դրանք էլ եք շրջել եւ դարձրել մարդկային պատվիրաններ։ Եվ Աստծո խոսքն անարգում եք ձեր ավանդությունով, որ ավանդեցիք։ Եվ սրան նման ուրիշ էլ շատ բաներ եք անում։ Այսօր պիտի ես ու դու մեր առաջ դնենք այս հարցը։ Արդյոք ինչ որ ավանդություններ կան իմ մոտ, ավանդություններ կան իմ ընտանիքում, ավանդություններ կան իմ եկեղեցում, որի մասին Աստվածաշունչը հենց այդպես չի ասում, բայց ես կարճած եմ դրանից, բայց Աստծո պատվիրանները, որոնք գրված են Աստծո խոսքում, դրանք չեն պահում։ Ասում Մովսեսը ասել է իր պատվիրանները Աստծո, բայց դուք անարգեցիք։ Եվ կանչելով իր մոտ ասեց, ոչինչ չկա մարդիս մեջ, նրա մեջ մտնող, որ կարողանա պղծել նրան, այլ նրանից դուրս եկողներն են պղծում նրան։ Երբ որ ամբողը գնաց աշակերտները ասացին, այսինչ առակ էր, որ ասեցին, այսինչ այլաբանություն է, այսօր մարդիկ այս խոսքերը ֆիզիկապես են հասկանում, որ եթե մարդու մեջ մտավ,
չի պղծում։ Շատ մեղքեր կարող ենք արդարացնել դրանով, եթե ֆիզիկապես այդ բառերը հասկանում ենք որպես ֆիզիկական օրենք, որովհետև այստեղ ասում է առակ է, առած է, այլաբանություն է։ Եվ ասում է դուք էլ եք անմիտ, չեք հասկանում, որ մարդից դուրս եկողներն են պղծում, որտեղ մնացածները գնում են զուգարան, իսկ դուրս եկողներն են պղծում նրանց։ Դրանք են չար խորհուրդները, շնություններ, պոռնկություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարախոսություններ, նենգություններ, պիղծ ցանկություններ, չար աչք, հայհոյություն, ամբարտավանություն, անզգամություն։ Այս ամենը չար բաները ներսից են դուրս գալիս եւ մարդին պղծում։ Այսինքն Հիսուս Քրիստոս այստեղ ինչ հետաքրքիր բան է ասում։ Ասում է մարդ մեղքեր գործելով է միայն դիվահարվում։ Այսինքն մեղքեր, երբ որ մարդու մտքից, խոսքից, արարքներից դուրս է գալիս, դա է միայն տեղ տալիս, որ մարդ պղծվի եւ դիվահարվի, որպեսզի պիղծ հոգին նրա մեջ մտնի, որտեղ այստեղ պիղծ հոգիների մասին է գրված։ Այստեղ գրված չէ, չգիտեմ ինչերի մասին, չեմ ուզում կրկնեմ։ Այդ չար բաները դուրս են գալիս, այս մեղքերն ու անօրենությունները դուրս են գալիս մարդուց եւ Սատանան իրավունք է ստանում, որպեսզի պղծի այդ մարդուն։ Աստծո սուրբ մարդուն կարողանում է պղծել։ Եվ այնտեղից վեր կացավ եւ եկավ Տյուրոսի Սիդոնի սահմանները, հեթանոսական տարածք, որտեղ մի կին կար, որը խնդրում էր, որպեսզի իր աղջկա պիղծ հոգին հանի։ Այս կինը քանանացի էր։ Այս կինը այն ազգից էր, որ Աստված ասում էր ամբողջ ազգը պիղծ է, որ նրանց պղծության ու մեղքերի ու անօրենության գագաթնակետն է հասնելու, երբ որ դուք Եգիպտոսից դուրս գաք, բոլորին կվերացնեք։ Եվ այս կինը քանանացի էր, այս կինը այն կեղտոտ ազգից էր եւ պիղծ էր, որոնց ընդհանրապես հрьяաները զզվանքով էին նայում, որտեղ նրանք դիվահարված մարդիկ էին։ Ասում է Հիսուսին խնդրում է, ասում է. խնդրում եմ իմ աղջկանից պիղծ դևը հանի։ Եվ Հիսուս Քրիստոս ասում է. հացը չեն վերցնում եւ տալիս պիղծ շներին։ Այստեղ էլի հաց, սուրբ հաց եւ պիղծ շներ։ Եվ նա ցույց է տալիս իր հավատքը, Հիսուս Քրիստոսը զարմանում է նրա հավատքի վրա եւ դևը հանում եւ աղջիկը մահճի վրա այդ գալիս է տեսնում աղջիկը դևը հանված մահճի վրա, էլի մահիճ բառը օգտագործում եմ։ Դրանից հետո իդեպ այս Փյունիկիից եկածը սա Հեզաբելն էր։ Հեզաբելի ազգից էր այս կինը, որը դիվահարված էր։ Այսինքն ամբողջությամբ, ամբողջ 5 տակարանյան պղծությունների պղծված կնոջ աղջիկներ։ Դրանից հետո Հիսուս Քրիստոսը Սիդոնի եւ Տյուրոսի այդ Դեկապոլիսի 10 քաղաքների տարածքում է լինում, որտեղ Հիսուս Քրիստոսը հիշում է գերեզմանոցում լեգիոն դիվահարին դևերն է հանում, այդ նույն տեղից մեկը գալիս է Հիսուս Քրիստոսի մոտ, որի ականջները խուլ, լեզուն համր, նա թքում է, ականջներին է դնում ձեռքերը, լեզվին է կպնում եւ ցույց է տալիս, որ մարդկանց հիվանդների եւ դիվահարներին կպնելով չես դիվահարվում, այլ Սուրբը կարողանում է սրբել նաեւ կողքինին, եթե մեղքեր չունի։ Սա շատ կարևոր է։ Եթե մեղքեր չունի, կարող է ձեռքերը Սուրբը դնել եւ պիղծը պիղծ հոգուց ազատվի։ Վերջը այստեղ տեսնում ենք, որ դիվահարության մասին է, որովհետև մեղքերը դուրս են գալիս, դևերին հնարավորություն են տալիս, որ սուրբ տարածքը, որտեղ Աստված մաքրել է, դևերը ավելի չար դևերը մտնեն նրա մեջ։ Անցնում է 12 տարի։ Պետրոսը, որը հարց էր տվել, այս հարցը տվել էր, ինչպես գրված է Մատթեոս 15-րդ գլխում, Պետրոսը ուրեմն մի օր սոված է լինում եւ նրան տեսիլք է երևում, որտեղ Աստված ասում է հաց անոթ է իջնում, որտեղ աշխարհի բոլոր կենդանիներն են եւ ասում են կեր դրանից։ Բայց Պետրոսը տեսնում եք չի ուտում, ոչ այնտեղի ոչխարից, ոչ այնտեղի ուլից, ոչ այնտեղի կովից, ոչ հավից, ոչ աղավնուց, ոչ մի բան ինչ որ կար այդ անոթի մեջ չի ուտում, որտեղ ասում է ես պիղծ կամ անմաքուր բան չկերա։ Այստեղ պիղծը դա պիղծն է, խոզն է, օրինակ եւ այլն, անմաքուրը դա այն գառն է, որը կպել է այդ խոզին։ Հետևաբար եւ ասում է ես այն գառից էլ չեմ ուտի, որովհետեւ նա կպել է նրան։ Եվ հետո մտածում է
չի ուտում, այդ տեսիլքը վերջանում է եւ նա ասում է ինչի մասին է եւ նա հասկանում է, որ ոչ մի մարդ պիղծ չէ եւ անմաքուր չէ։ Եթե հեթանոսների մեջ կա Աստծո մարդիկ, կա Աստվածավախ մարդիկ, հետեւաբար Աստված աչար չէ եւ ամեն մարդ, ով որ արդարություն է գործում, ընդունելի է նրան։ Հետեւաբար առաջ եթե հրեայի ոչխարը մտներ խոզանոցը, այդ ոչխարին էլ դպչել չկա, որովհետև խոզերի դևերը մտան ոչխարի մեջ։ Հետևաբար նա էլ դրանից չկերավ։ Հետո Պետրոսը հաջորդ գլխում, երբ որ վերադառնում է, կրկին ամբողջ եկեղեցին նրա գլխին է հավաքում եւ ասում է՝ դու անթալպատ մարդի տունը մտար եւ այլն եւ այլն։ Եվ նա կարծես էլի պատմում է, ամբողջ գլուխը նրա մասին է, որ Աստված ինձ ցույց տվեց, որ մարդիկ ովքեր ընդունել են Աստծուն, նրանք պիղծ չեն, չի կարելի նրանց անվանել խոզ եւ շուն։ Եվ Պետրոսը դե հիշում եք իր թղթի մեջ ասում է այն մարդը, ով սկսում է մեղ գործել, նա խոզ է եւ պիղծ եւ թավալվում է էլի կեղտերում։ Եթե կարդում ենք Կորինթացիս 10-րդ գլուխը, որտեղ ասում է նրանք, ովքեր դևերի սեղանից են ուտում, նրանք դևերից էլ պղծվում են։ Այսինքն հնարավոր է դևերից պղծվել։ 10-րդ գլուխ, բայց այն որ հեթանոսները զոհում են դևերին են զոհում, հա, եւ որ դուք եւ դևերին մասնակից են լինում եւ դիվահարվում։ Իսկ Հիսուս Քրիստոսի օրհնյալ բաժակը եւ օրհնյալ հացը ուտողները օրհնվում են եւ սրբվում։ Հետեւաբար այստեղ տեսնում եք մի կարևոր գաղափար, որ ուտելով կարելի է մաքրվել, ուտելով կարելի է պղծվել։ Եվ ասում է. ուրեմն թե ուտեք, թե խմեք, թե ինչ որ էլ անեք, ամեն բանը Աստծո փառքի համար արեք։ Եվ երբ որ առաքյալները հավաքում են Գործք առաքելոց 15-րդ գլխում, թե ինչ պիտի անեն հեթանոս քրիստոնյաների հետ, որոնց թլպատություն պետք չէ, որովհետև տաճար այլևս չկա, որովհետև թլպատությունը տաճարի համար է, որպեսզի մարդիկ զոհ անեն, ասում են ինչ անենք այսուհետ հեթանոսների հետ, եւ Ղևտացիներ 17-ից եւ 18-ից հեթանոսների հետ կապված հետեւյալ խոսքերը մեջբերելով ընդունում են մի որոշում։ Եվ ասեց. նրա համար ես էլ հարմար եմ համարում նեղություն չտալ նրանց, որ հեթանոսներից են դառնում դեպի Աստված, բայց որ թուղթ գրվի նրանց, որի հետ քաշվեն կուրքերի պղծությունից։ Ինչ է նշանակում կուրքերի պղծություններ։ Եվ պոռնկությունից, եւ խեղդվածից, եւ արյունից։ Ինչ է նշանակում այստեղ գրված կուրքերի պղծությունից։ Նույն խոսքերը, որ մենք կարդացինք 20 համարում, կրկնում է 29, արդեն առաքյալները բացատրում են հեթանոսներին, որ հեռու կենա կուրքերի զոհվածից, ահա, եւ արյունից, եւ խեղդվածից։ Այստեղ տեսնում ենք, որ եթե քրիստոնյան ուտի կուրքի զոհածը, արյունը այսօր նրա մեջ մտնի արյունը, կուրքի զոհածը եւ խեղդվածը, նա համարվում է պիղծ։ Հետևաբար Հիսուս Քրիստոսը խոսում էր Աստվածաշնչի կողմից, ոչ թե ավանդության կողմից։ Եվ նրանք, ովքեր վերցնում են այս խոսքերը, որ Հիսուս Քրիստոսը այստեղ ասել է, առած ասացվածք, որ չի կարող մարդ դիվահարվել կեղտոտ ձեռքերով, ոչ թե կեղտոտ ձեռքերով, այլ հոգևորապես կեղտոտ ձեռքերով, որտեղ են հասել մարդիկ։ Եթե արդարացնում ենք մեր ամենակիրությունը, ворգրապոլությունը, հա, ամեն ինչ կարող ենք ուտել այսօրվանից հետո։ Թմրանյութ, խմիչքներ, շնություն եւ այլն։ Դա միանշանակ պղծում է։ Եվ այստեղ որ գրված է խառն անկողիններ, տեսնում ենք, որ դա էլ է պղծում մարդուն շնությունը։ Հետևաբար այն խոսքերը, որ ինչ որ մտնում է մարդու մեջ չի պղծում նրան, այստեղ խոսում է, թե ինչպես մարդը չի կարողանա դիվահարվել, ինչպես պիղծ հոգին չի մտնում նրա մեջ։ Եվ Հիսուս Քրիստոսի ավետարանում տեսնում եք, թե ինչպես է նա պիղծ հոգին հանում եւ այդ տարածքը սուրբ դարձնում։ Թող Աստված օրհնի բոլորիս, որպեսզի մենք կարճենք Աստվածաշնչյան խոսքերից եւ օրենքներից
որ այստեղ կա։ Սա է կյանքը։ Ասում է, քո խոսքը պահեցի իմ սրտում, որ մեղք չգործեմ։ Թող Աստված օգնի, որպեսզի մենք սուրբ լինենք, սուրբ ժողովուրդ լինենք Աստծո առաջ կանգնելու, որտեղ Աստված ողորմացել է բոլորիս եւ սրբել։ Թող Աստված օգնի բոլորիս։ Ամեն։